Գերաշնորհ Սեփազան հայր, մեծահարկ պետական ներկայացուցիչ, արժանապատիվ հայրեր և սիրելի հանդիսականներ. Հավաքված ենք հոս այս երեկո, համասկայինի արժանյատ շքանշանով պատվելու Կիպրահայության արժանավոր զավակներենմին Հայկ Ութուտյանը. 95-ամյա իր քոյության ընթացքին համասկայինը իր գրթական, հրադարակչական և մշակութային գործունեության առընթեր դեր կանգնած է ու պատված մշակույթի սպասավորներն ու մշակութային գործիչները, քննահատելով անոնց վաստակն ու զոհաբերությունը. Համասկայինի 95-ամյա գինարդիվ, երբ կենտրոնական վարչությունը շրջաններեն առաջարկներ ուզեց արժանյալ շքանշանի թեկնածուներու առնչությամբ, մենք հալ մեր գարկին որպես համասկայինի Կիպրոսի կազմ ներկայացուցինք արժանավոր հայրենիներու մի քանի անուններ, որոնց մի առաջինը ահա այսօր պիտի բարգևատրվի կենտրոնական վարչության ադենաբեդին ծերամբ։ Կհուսանք, որ շուտով առիթը կունենանք պարգևատրելու նաև մյուսները։ Ուրեմն, անցնելով մեր հայտակրի գործադրության, կհրավիրեմ Սեբուխ Թավիտյանը, որ մեզի ներկայացնե Հայկ Ութուտյանը։ Գերաշնորհ Սեփազան հայր, մեծահարկ պետական ներկայացուցիչ, արժանապատիվ հայրեր, հարգելի հյուրեր, սիրելի ներկաներ. Նախաձեռնությամբ համասկային մշակութային միության Նիկոս Յոմասնաճյուղին հավաքված ենք այս երեկո այս սրահի մեջ քննադատելու երաժշտական և մշակութային վաստակը Կիպրոս ծնած և հասակարած մեր բոլորի ծանոթ և սիրելի Հայկ Սարգսակ Ութուտյանին. Հայկ Ութուտյան ծնած է 1966-ին Նիկոսիա. Ան հաջախած է Նիկոսիո Նարեկ վարժարանը, ուրկանող տարիքեն հայտ եկած է իր բացառիկ կարողությունները, ինչպես նաև իր սուր հետաքրքրությունը բազմաթիվ մարզերը ներս։ 1978-ին ընդունվի English School Նիկոսիա, որը գավաթե 1984-ին որպես քերազանցիկ աշակերտ, հասնելով փայլուն արդյունքներու արդակին քննությանց մեջ։ Հաջորդ հանգրվանը գնա Անգլիո Սասեքս համալսարանը, ուր կհետևի Control Engineering նյութին, արժանանալով բսակավոր գիտությանց BSc դիտղոսին առաջին գարկի հիշատակությամբ։ Հաջորդ տարի գանցնի Լոնդոնի համալսարան, ուր կգվկայվի Մագիստրոս գիտությանց MSc դիտղոսով և ապա ընդունվի Քեմբրիջի համալսարանը, ուր կսպաղի հետազոտական աշխատանքով։ Ավելի ուշ կստանա իր դոկտորայի PhD կոչումը Պրագայի Չարլզ համալսարանին։ Այս բոլոր տարիներու ընթացքին սակայն հայկի առաջին սերը միշտ եղած է երաժշտությունը։ Արդարև անգանուխ տարիքեն հետևած է թաշնամուրի և երաժշտական դեսության դասերու, օրոք Մարի Քազանջյանի և պարոն Կոստաս Կալաթասի հետ, հասնելով Royal School of Music-ի քննությանց Grade 8-ը և երկու ճյուղերում մեջան ստանալով Distinction քննադատականը։ Համալսարանի դարիներեն սկսյալ Հայկ ծերնհաս օրեն ղեկավարած է համալսարանական և դեղական այլ նվագախումբեր, ունգնդիրներուն ռամցնելով հետաքրքրական և ինքնադիպ հայտակիրներ։ Այս արվեստը կատարելագործելու նախանցախնդրությամբ հետևած է Լոնդոնի Guildhall School of Music and Drama-ի, ինչպես նաև Սիենայի Ակադեմիա Չիկյանայի նվագավարելու դասընթացներուն, արժանանալով Guildhall-ի ռեկորդի նվագավարական մրցանակին, ունացած է նաև հատուկ խորհրդակցություններ ճանցված նվագավարներու հետ, որոնց մեկ արժե հիշել Կարլո Մարիա Ջուլինին և Վիլեմ Տաուսկին։ 1958-ին Չեխ Ֆիլհարմոնիկ օրկեստրայի ավագ նվագավարը Ժիրի Բելոխլավեկ, որը գտնվեր Լոնդոն ղեկավարելու Լոնդոնի Ֆիլհարմոնիկ նվագախումբը, կծանոթանա Հայկին և ձայն կհրավիրե Չեխիա ավելի մոդեն ծանոթանալու Չեխ հեղինակներու գործերուն։
Hai că megni Cehia, urgă corzacții, șatmă, stehțacorzogneru, era aștachetneru, ev era aștagan hastadutian set, că cavare pazmativ nova va ca humper, ev iverciogă hastati praga mâna Jungerbov, minciait sorvați la lov ceheren. Երկար դարիներ եղած է այցելու տասախոս Պրագայի Չարլզ համալսարանեն ներս եւ տասավանդած է երաժշտական եւ հայագիտական նյութեր։ Ներգայեսան ավակ նվակավարն է եւ քաղարվեստական ղեկավարը Չարլզ համալսարանի նվակախումբին եւ երգչախումբին, պաշտոններ որոնք կվարե 2001 թվականին ի վեր։ Չեխիա բնակության այս տարիներուն հայկ քնահատելի ներդրում ունեցած է Չեխիո մշակութային գյանքերներս, նշենք, Չարլզ համալսարանի նվակախումբի եւ երգչախումբի հիմնադրումը եւ նախանցելի մագարտակի նվաճումը։ Վերոհիշյալ համույթներու մասնակցությունը պաշտոնական պետական առողջություններու, ինչպիսին էր Հռոմի պապին այցելությունը Պրագա, ինչպես նաեւ ելույթները զանազան այլ քաղաքներու մեջ եւ Չեխիո հերադեսիլեն։ Չեխիո տարբեր քաղաքներու, իմասնավորի Լիբերեց քաղաքի օպերային թատրոնները ներս բազմաթիվ թեմատրությունները։ Բացահայտումը չեխ հեղինակ Անտոնին Դվոժակի «Դի մայնոր» պատարագի մոռացության մատնված տարբերակիմը, անոր մանրամասն ուսումնասիրությունը եւ հրատարակության համար պատրաստությունը, քննական նվագակրության հրատարակումը եւ հանրային կատարումները Գերմանիո եւ Չեխիո մեջ։ Հրադարագության համար պատրաստությունը եւ հրադարագումը թարցյալ չեխ ստեղծագործող Միլա Նիկլոյի 24 պրելուդներ եւ ֆյուգեր չեխ ժողովրդական երգերի քաղված եղանակներու վրա։ Կազմակերպումը 2016-ին հայ քրքարվեստը Թարերուն մեջ են ցուցահանդեսին, համագործակցությամբ Հայաստանի եւ Չեխիո ազգային քրատարաններուն եւ տպագրությունը համանուն հադորին հայերեն, անգլերեն եւ չեխերեն լեզուներով։ Կազմակերպումը 2018-ին Հնագույն Քրիստոնյա ժողովրդյան քանսերը հոգեգանություն, արվեստ եւ երաժշտություն հայկական միջնադարյան ծրագրած մեջ ցուցահանդեսին համագործակցությամբ Հայաստանի Չեխիո դեսպանատան Իտալիա միապարության Հայաստանի մատենատարան հաստատության եւ տպագրությունը համանուն հադորին անգլերեն եւ չեխերեն լեզուներով։ Այս տարիներուն ընթացքին հայկ հյուրաբար ղեկավարած է նաեւ բազմաթիվ այլ նվագախումբեր եւ երգչախումբեր եվրոպական այլ երկիրներու, ինչպես նաեւ Միացյալ Թագավորության, Ամերիկայի Միացյալ Նահանգներուն եւ Հայաստանի մեջ միշտ արժանանալով թրվադական քնահատականներուն։ Հիշենք իմասնավորի Armenian Philharmonic Orchestra-ի հետիր ելույթը Երևանի մեջ 2003-ին եւ Cyprus Symphony Orchestra-ի հետիր ելույթները Կիպրոսի մեջ 2002-ին եւ 2015-ին։ Այժմ անդրադառնանք Հայկ Եյուտյան մեկ այլ երեսին։ 1977-ին Իտուչյաններուն դան թրացությամբ գտնվող մեր արշնորթարանը ունենա նոր բնագիճը Հանցին Անտիլյասեն ժամանած և Կիպրոսի թեմի կաթողիկոսական փոխանորդ նշանակված երիտասարդ ղերականիմը Զարեֆ Վարդապետաս Նավորյանին։ Վերջինս իր բնադուր և բազմազան կարողություններով շնորհիվ խորաբես կդպավորե պատանի հայգը։ Ժամանակի ընթացքին կստեղծվի սերտ հարաբերություն մի իրենց միջև և որպես արդյունք հայկ կսկսի կաննավոր կերպով մասնակցիլ եկեղեցական արարողությանց։ Հայր Սուրբին անթուլ քաչալերանքին և իր փնածին ընդունակության շնորհիվ հայկ արձանագրե արագ և մեծ հառաջդիմություն մեր եկեղեցական երաժշտության անդաստանին ներս, մեծապես ճոխացնելով մեր եկեղեցական արարողությունները իր մասնակցությամբ։ Նույն ժամանակաշրջանին հայկը սկսի այցելել նաև իրենց տան թրացությամբ գտնվող մեկ այլ բնակարան՝ օգտվելու վաստակավոր երաժշտագետ և թմբրապետ Վահան Բեդելյանի հարուստ գիտելիքներու պաշարին։ Հոնգը հանդիպի 19-րդ դարու սկիզբը Բաբա Համբարձում Լիմոնջյանի կողմից ստեղծված հայկական նոտագրության համակարգին և ըստ իր փնավորության կորոշե զայն սերդել։ Պարոն Բեդելյանի հմուտ առաջնորդությամբ կհաջողի յուրացնել այս համակարգը, որը իրեն կփոխանցե փանալին մուտք գործելու
շարականներու շատ ավելի մեծ եւ այլապես անմատչելի կանսերամը։ Ծերան Զարեհ եպիսկոպոս Արնասնավորյանի կծերնատրվի թվիր եւ ապա ծերան Վարաժան արքեպիսկոպոս Հերգելյանի կծերնատրվի սարգավակ։ Հայգիսերը եւ հետաքրքրությունը մեր եկեղեցական երաշխիքյան նկատմամբ կշարունակվի հաջորդող տարիներու ընթացքին։ Աջելով եւ զարգանալով կսկսի ընդգրկել նաեւ շարականներուն աստվածաբանական եւ քրագանական արժեքները, ինչպես նաեւ այդ շարականները ստեղծող մեր հայրերուն այլ գործերը։ Եւ որպեսզի կարենալեր չորեն սպաղել այս նյութերով, կարիքը կսկա զարգացնելու քրափարի ծանոթությունը։ Զարե Սրբազան Անգլիայից հասցնե իր պատրաստած Թյուրին քրափար դասընթացը եւ հայկ ինքնուսուցմամբ անգամ եւս կհասնի իր նպատակին։ Յուրացուցածը լալով անհրաժեշտ հմտությունները, ան ինքսին պատրաստ կսկա կատարելու լուրջ հետազոտություններ հայկական միջնադարյան եւ ավելի ուշ շրջանի արվեստի եւ երաժշտության մասին։ Իրագործելու համար այս հետազոտությունները հայկ կապ կպահե բազմաթիվ հաստատություններու հետ, օգտվելու համար անոնց աղբյուրներեն առցանց եւ անձնական այցելություններու միջոցով։ Հիշենք մանավանդ իր հետազոտական այցելությունները Վենետիկի եւ Վիեննայի Մխիթարյան կենտրոնները, Կոնստանտնուպոլիս եւ Երևան։ Անկապ կհաստատի նաեւ մասնակիցներու հետ, որոնք կբաժնեն իր հետաքրքրությունները։ Հաջորդող տարիներուն հայկի հոդվածները կսկսին դպիլ լուրջ հանդեսներու մեջ։ Հիշենք Երևանի Փամփեր մատենադարանին եւ Երաժշտական Հայաստանը, Վենետիկի Բազմավեպը, ինչպես նաեւ օտարալեզու Փարեսյան եւ այլ երաժշտագիտական պարբերաթերթեր։ Հայկ քննարկած է նյութեր, որոնք ընդգրկեն Գրիգոր Նարեկացի «Դաղերուն հետ առնչվող հարցեր», Եղյա Դնդեսյանի «Ժառանգության հետ առնչվող ուսումնասիրություններ», հայկական շարակնոցի եղանակներու ծագման մասին ուսումնասիրություններ, առնչություններ հայկական եւ բյուզանդական երաժշտական ավանդությանց միջև։ 2018-ին լույս կտեսնե իր Դնդեսյան եւ Հայոց շարակնոցի երաժշտությունը, անգլերեն հադորը եւ շուտով դպագրվելու են իր Անուշ եղանակավ եւ ցայնիվ Սուրբ Գրիգոր Նարեկացու «Դաղից խոսքերը», «Խազերն ու երաժշտությունը» անգլերեն հադորը եւ Սուրբ Գրիգոր Նարեկացի «Փանաստեղծ Սուրբը» չեխերեն հադորը։ Հայկ մասնակցած է երաժշտագիտական եւ հայագիտական բազմաթիվ գիտաժողովներու։ Միևնույն ադեն դասախոսելու համար հրավիրված է Էջմիածին, Երևան, Անտիլյաս, Բեյրութ, Վենետիկ, Ռոմ, Փարիզ, Բերլին, Լոնդոն, Օքսֆորդ, Նյու Յորք, Վաշինգտոն, Լիսբոն, Բուդապեշտ, Ռիգա, Կոպենհագեն եւ ոս զեղչած է մնացածները, բայց կանդագավին այլ քաղաքներ։ Դասախոսությունները ընդհանրապես առնչություն ունեցած են Գրիգոր Նարեկացի, Ներսես Շնորհանի, Եղյա Դնդեսյանի, Կոմիտաս Վարդապետի, հայկական եկեղեցական երաժշտության, Պիետրո Բյանքինի եւ Մխիթարյան երաժշտական ժառանգության հետ։ 2019-ի հունվարին հայկը գտնվի Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ առիթ ունենա ղեկավարելու Ակսիոնեստին եւ Կապելլա Ռոմանա արհեստավար շխամույտները, որոնց մասնակիտությունը բյուզանդական եկեղեցական երաժշտությունը մեկնաբանելն է։ Ակսիոնեստին ծանոթանա հայկական ծննդյան շարականներուն, իսկ Կապելլա Ռոմանան զանազան այլ շարականներու եւ Կոմիտասյան պատարագի հատվածներու։ Հայկի անխոն ճիկերուն շնորհիվ հանրության կներկայացվին շատ հաջող եւ պատվաբեր ելույթներ։ Իսկ COVID համաճարակի ժամանակ կկազմակերպե շաբաթական առցանց դասախոսություններու շարքը եւ կներկայացնեն նյութեր առնված դասական երաժշտության աշխարհին։ Կնահատելով իր ասկոգուտ գործունեությունը, Հայաստանի Հանրապետությունը զինք պարգևատրած է Կոմիտաս շքանշանով 2014-ին, իսկ Հայաստանի ազգային գրադարանը Հակոբ Մեղաբարձ շքանշանով 2016-ին։
Հագիրճքի ձեռով փորձեցի ուրվագծել Հայկ Սարգսակյան Յութիչյանի ցարտ անցած ճանապարհը եւ ծեր փրած հաջողությունները, որոնք կփոխին ոչ միայն իր բնածին ունակություններեն, այլ արդյունք են նաեւ իր խոր սիրույն ու նվիրումին զինք հետաքրքրող նյութերուն հանդեպ եւ խարսխված են իր ամուր կամքին եւ նախանցելի ճանասիրության վրա։ Սրտանց կշնորհավորենք Հայկ Սարգսակյան Յութիչյանը։ Վստահենք, ամբիտի շարնագի իր գործունեությունը նույն խանդավառությամբ եւ բոլորիս կողմէ իրեն գմախտենք նորանոր հաջողություններ։ Վերջապես, իմ կողմէս մեծ բացթողում պիտի ելար չհիշել այս արդիվ այն անձերը, որոնց ստեղծած ոլորտի մեջ հասակարած է Հայկ, որոնք դաստիարակած են եւ կաչալերած են զինք, որ միշտ ցկտի թե ավելի ազդիվը եւ ավելի բարձրը, եւ որոնք միշտ վստահելին է ցուկ հանդիսացած են իրեն իր կյանքի բոլոր անկրվաններուն։ Այո, կակնարգեմ Արիս եւ Էլսի Յութիչյաններուն, որոնց կուղեմ մեր բոլորի շնորհակալությունը եւ սրտակին շնորհավորությունները։ Այժմ հաջորդ ուրին հրավիրելու համասկայինի կենտրոնական վարչության ադենավետ ընկեր Զաքար Քեշիշյանը, որ ասի իր խոսքը։ Կերաշնոր սրբազան հայր, արկարժան պետական ներկայացուցիչ, արժանապատիվ քահանայրեր, պարեշնոր սարգավակներ, սիրելի Հայկ, Հայկի ծնողներ եւ Գիբրահայ հարազատներ, Կաբրինգ հայոց պատմության վերջին ժամանակաշրջանի ամենեն օրհասական, դանկավոր, անորոշ, դժնի ժամանակները, երեք երկրորդությունցուցինք վերջին 35 տարիներում մեր ասկային ինքնության, ասկային կյանքին գիզակետը հանդիսացող Արցախ աշխարհը ամբողջությամբ։ Հայրենի հայության մեծ մասը, նաև սպիրկի մեջ փոքրամասնությունը, անդարբեր կշարունակի մնալ այս փաստին և իրողության նկատմամբ։ Իսկ կողմէ սպիրկը կհույցի, իսկ կողմէ արևմտահայերենը վտանգված լեզուներու շարքին կտասվի արդեն։ Իսկ կողմէ մեր առնչությունը մեր ազգային արժեքներուն հետ երթալեն սերունդ սերունդ, հետս հետը ավելի կդարդղնվի։ Բայց միթե ավելի հեշտ եղած էին պայմանները հայոց ցեղասպանության ընդամենը 18 տարիներ ետք Հայաստանի Հանրապետության հիմնադիր ականավոր այրերու ստեղծած միությունը, որոնք մարգարեադիր իբրև այրեր, մտահղացան սպիրկը հայ պահելու անուն հայտադին, սպիրկահայ նորահոտնած սերունդները առնչակից պահելու իրենց ազգային ինքնության և ստեղծեցին համազգային հայ կրթական և մշակութային միությունը։ Մեր հիմնադիրները պետական այրեր էին, որոնք մինչ այդ, մինչև Հայաստանի Հանրապետության հիմնադրումը, ձով քրդինք ու արյուն տապած էին գերդելու համար մեր անկախությունը, մեր ինքնությունը երկար տարեր ենք, սակայն գտնվեցան միջավայրիմը մեջ իրականության առջև, երբ հարկեր զերո են սկսին։ Եվ սկսան։ Եվ պաստորեն անոնք հաջողեցան ավասիկ 95 տարիներու համար,
Pastă Mercoiutiună, Pastă Amascaini Dastni Inna Șărceanneru Coiutiună, Iren Țerceahumperov, Barahumperov, Tadirahumperov, Tăbroțnerov, Gârtagan Radarapciutiunerov, Evailen, Evailen. Avasic, Meng, Ais Baimanneru, Evais Barunagin Mecevor, Aisor Havakvatseng, Arjekavor Haiorti Mâșurci, Padveluzing, Knavadeluzing, Havakvatseng Arjeki Mâșurci, Vor Spirkazine, Ev Eutiuma, Vor Irkidakzagan Kianke, Ilan Porch Tarantov, Ilan Porch Kavoragan Kiamp, Navirazze Luisin, Navirazze Kidutian, Navirazze Ierashtutian, Navirazze Parsrakuin Arjekneru. Կիպրահայությունը ըստայ որ շատ հբարդ է իր մով, սակայն իր արժեքը կիպրոսեն դուրսալ է, ինք իրեյությամբ, իր գործունեությամբ, իր մագարտակով համահայկական, ոչ միայն երաժշտական, այլ գիտական արժեք է, և այդ պատճառով է, որ ընտարաչելով Կիպրոսի համասկայինի շրջանի առաջարկին բարդականություն ունին, որ ինձ համար միաժամանակ հբարդություն է այստեղ կար ներկայանալ համասկայինի արժանյաց շքանշանով պատվելու համար զինք։ Շքանշանները խորտին մեջ շքանշանագիրներուն համար չէ, ինչքան Երդասարդ ծերունդը ոգևորելու, ներշնչելու, օրինակ իբրև ծառայելու և ինչքան մեկնագետ ունենալու, մտասևերում ունենալու արժեքիմը նկատմամբ։ Այս իրոգությամբ է, որ վիրավորելով իր համասությունը, ես հանուն համասկայինի կենտրոնական վարչության ընկերներուս կշնորհավորեմ զինք իր ծնողները, Կիպրահայկաուտը այս գեղեցիկ առիթով և գրավիրեմ զինք, որպեսի ստանա համասկայինի ժլատ և միակ շքանշանին։ Ասեմ ձեզ, համասկայինը ունի շնորհակալություն հայտնելու մեկ շքանշան միայն, որը չեմ գիտեր ինչու, բավական ժլատ ձևով կպաշխվի, պաստորեն հազիվ դասի երաժիշտներ անցնող երկար դարիներում ստացած են այս շքանշանը, որոնց արդին ավասիկ դոկտոր Բարեշնոր Հայկ Սարգավակ Ութիջյանը կստանա։ Սիրելի եղբայր, Ռամեզ։ Այսուկը հաստատենք թե նվակավար երաժշտակետ դոկտոր Հայկ Ութիջյան երկարամյա վաստակ ունեցած է և անսակարդ նվիրումով ծառայած է հայ երաժշտության ուսումնասիրության ծանոթացման և տարածման գործին մեջ։ Ես ապնոցում ունեի, կարծեմ Սան գործերից շատ չի վստահվի, բայց ինձ համար մեծ պատիվ և ուրախություն է միաժամանակ։ Շատ շնորհակալ եմ։ Ինչ ես դու կնաց շանակել բախարում։ Հրած են պորձ, հաչող եցա։ Շատ շնորհակալ եմ։ Այմ
ոչ մի անցերկել շքանշան նում տղիր։ Ես ուրիշ հայտարարություն մալունում, սակայն քիչ չէ։ Երկու խոսք պիտի ուզեի ես էլ, այո, արի շնորհակալություն համասկային միության, թե Կիպրոսի գազմին իրենց ազնիվ և արադացերն առաջարգին համար, և թե գետրոնական վարչության, որ տրագան գերբիվ հագաստեցին այս ազնիվ առաջարգին։ Մեծապեսի սկբադվե և գշողոքորդե այս որոշումը և այս շքանշանը, և պիտի ուզեի շեշտել, թե ինձ համար անձնապես Զաքարի ծերամբ ձայն ստանալը առավել ևս կսաստկացնե, ավելի պուրըն գտարցնե այս բադիվի սկացումը, ինչպես նաև անարժան լալու սկացումը, որովհետև անձնավորություն մնե զորթե և միայն երեք տարիեի վեր ճանչնալու պախտը ունեցած եմ, սակայն միայն հիացում և հարկանք և քիչ մի ավելի ճանալու ներշնչում դված է ինձի Զաքարի անձնավորությունը, վստահ եմ, որ գիտեք, որ 30 տարի էի վեր անխոնջ գերբիվ յուրաքանչյուր համար Արցախ կացած է և հոն մանուկները ոգևորած է այնպիսի ուրջացող տիվերով, որ նույնիսկ 2020-ի պատերազմեն ետք այն չափ մանուկներ գային, որոնց շատերը որբեր էին, ազատամարտիկներու զավակները կամ եղբայրները կամ քույրերը, որ շենքին տահլիճեն ներս չէին փավեր այս մանուկները, և գիտենք, որ այս վերջին ողբերգութենեն ետք նույնպես, սակայն ինքը ծևեր պիտի գտնե մեր ժողովրդին զավակները ոգևորելու, ներշնչելու և նոր երանդ ներարգելու, ինչպես ցարտ ըրած է, ուրեմն ես իսկավես անգերձորեն գխոնարհիմ այսպիսի անձնավորությանը թիմած և մեծապես բատվված և ուզված գսկամ ինքս ինքս, որ իր ծերամբ ստացա այս շքանշանը։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շատ ճիշտ է նաև ընտանիքին և ծնողներուն շնորհակալություն հայտնելը, պարտքը, որ սոսկ բարերով կարելի չէ արդահայտել, ձեզ մեզ շատերը արդեն գիտեն, որ ես փոքրիկ եղածադենս գյուղը Արձագուրտի ադեն է, որ ինձ իմ այրը Սարգավակի մասերը սորվեցուց, թե եվ ինքը Սարգավակի մասերը չէ երկած և Սարգավակուհի չէ ծերնատրված, և դան միջավայրը շատ կարևոր եղած է, ոչ միայն ծնողներս, այլև մեծ ծնողներս, և անոնցալ նախահայրերուն աստեցությունները, որովհետև միշտ կենդանի եղած է այդ ոգին, սակայն իմ մեծմայրս էր, որ ինձի առաջնակամը լալով հերիք, որդյակ, այսքան դարվա դարաբանք, ասկասիրական երկը ուսույց, և մինչև իր վերջին օրերը, 98 տարեկանին է, որ հանկյավի Քրիստոս, Սուրբ Ներսես շնորհալվո արավոտ լուսո երկեր դունը, ուրեմն այդ միջավայրին շատ բան կբարդի։ Երախտաբար դլալով հանդերձ այս միջավայրին, ինձի համար քիչ մի անհասկանալի կմնա, թե ինչուզիս որոշված է այսպես բադվել, սակայն կանկակ չէ մներ, ինձ ինքս ժողովրդված կսկամ, միայն քիչ մի դխուր կսկամ այդ իմաստով, որ երբ խոշոր և կեղեցիկ ձարերը արդեն սկետնված են և չգան, մեզի պես փոքրիկ թուպերնալ բարձր ձար գտվին ըլլալ, երբ հսկաները չգան, թզուկներնալ հասակավոր գերևին, և ասսածս չանչատարնար միայն ֆիզիկական հասակի դարբերության Զաքարիթը, այլև զայն։ Այլև զայն փոխապերական առումով ուզեմ ասել։ Զաքարի մասին անդրադարձա, նաև պիտի ուզեի հատուկ շնորհակալություններս հայտնել բարեշնոր Սևուհ Թավիթյանին և հիշեցնել, որ այս միջավայրին և եթե որոշ բաներ մարդ կարողացած է գադարել, իր ուսուցիչներուն կբարդի, և միայն Սևուհը չէ, այլ Թավիթյան ընտանիքի երեք անդամներ, երախտավորներ իմ ուսուցիչներս հանդիսացած են, որոնց ցայսօր
խորաբես երախտաբարդ գմնամ, անոնց առաջինը տշպախտապար մեր հետը չէ այլևս հոս, դիգին Աստղիկ Թավիթյանն էր, և դիգին Ալիս Թավիթյանը ծեր գողագիցը, և վերջաբես և ոչ նվազակույնս թուք իմ ուսուցիչս հանդիսացած եք, և ես պիտի ասեի, որ շատ բարեպախտ գտնված եմ Գիբրոսի ուսուցիչներովս, և այսպիսի նվիրյալ անցերը ավանդ ստացած լալով, որոնք իսկապես իրենց մարմաճը այն էր, որ իրենց աշակերտները հաջողին։ Ադիգա շատ արժեքավոր պամն է, և օդար երգիներ, երբ մարդ հետո ուսանելու առիթը ունեցավ, նշմարեց, թե բոլոր ուսուցիչները չէ, որ այդպիսի մարմաճ ունին, այդպիսի պապակ ունին, գան ոմանք, որոնք իրենց կործը կգադարեն, և այնուհետև գերթան, քեզի գինը, եթե սորվեցար կամ չսորվեցար, իրենց հոգը չէ։ Մինչդեռ մենք նարեկասկային վարժարան և երկրորդական վարժարան որոշ անձերու բարակային, այն օրհնությունը և բարեպախտությունը ունեցանք, որ մեզի ուսույց այնպիսի սերունդը, որուն համար դագավին շատ կարևոր և զորավոր առաքելության սկացում մներ, մեզի փոխանցել չահմը։ Եվ ես անարժանորեն օգտված կհամարին ինձ ինքս այդ անձնավորությունները։ Եվ բիդիեսեի, որ մեզի պես թզուգները, եթե հաջողած են քիչ ավելի հերու դեսնել, մեզ նախորդող հսկաներուն ու սերուն վրա մակլցելով է բարձապես, որ ադիգա գրծած են կնել։ Եվ ես ինքս հիմա հարց կուտամ, այն հանկուցյալ երջանկահիշատակ լուսահոգի անձերը, Ազնավորյան, Բեդելյան, Սանդրունի, Թորոսյան, Որսկանյան, Բողջալյան և ուրիշներ, եթե ես ավելի ուշ ծնած լայի և այս նվիրյալ անձնավորություններուն ներկայութենեն և ուսուցում են օգտվելու առիթը ունեցած չլայի, արդյոք հայ մշակույթի անդաստանի դրուպ մշակ պիտի թառնայի կամ ոչ։ Ուրեմն ես ինքս հարց կուտամ, առաջին հերթին ինքս, բայց նաև սիրեցյալ մեր եկեղեցվո, մեր մշակույթի ծառայագից անձնավորություններու, համասկայինի ղեկավարներու և մեր բոլորին, թե ինչ գինա մեզի ընել, ինչ կրնանք ընել արդյոք, որպեսի այն միջավայրը, որ մե ես օգտվեցա իմ մանկությանս, պատանությանս, երիտասարդությանս տարիներուն, գարենանք այդ ներշնչումը նաև մեզ հաջորդողներուն փոխանցել, այն առիթները զորս մենք ունեցած ենք անոնցալ ընձեռնելու համար։ Ուստի այս շքանշանը, որ զիս մեծապես կբադվե, զիս պիտի չարաչնորդե ինքնակոհությամբ օրորվելու, այլ այսպիսի դժվար հարցումներու պատասխանը գտնել ճանալու և վերանորոգման, հուսամ նաև բարելավման հարաճտիմության հետամուտ ըլլալու և այդպիսով պիտի ճանամ արժանի ըլլալ ձեր վստահության։ Շատ շնորհակալ եմ։ Ուզեի նաև վերջին շատ համեստ խոսմը ավելուր, որ է թե եվ ես շահավոր ելա այս ստացած ես և չնչին պամն է հիմա իմ ընելիքս, սակայն կոնե իպր թույզն խորհրդանշական երախտակիրության արդահայտություն, պիտի ուզեի բարոն Արթո Թավիթյանին փոխանցել օրինակը իմ վերջին հադորես համասկայինի կրատարանին համար, ուրեմն, եթե ինձի արդոնեք այս հադորը իսկապես որ արժեքավոր նվերները և մեծապես կտնահատեք։ Շատ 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 շ
սպարտականություն ունիմ նաև կիրքը ներկայացնելու այս առիթով, բացելով որ հավաքված ենք բոլորով Արցախ անավարտ պատերազմ։ Դավիթ Ղարամանյանը Արցախի ամենայն առաջադար եւ արեստավար լուսանկարիչներեն մեկն է եւ 44 օրյա պատերազմին ամբողջ պատերազմը պատերած է դարպես լուսանկարներով։ Այս բոլորը աշխարհին մանավանդ օդարներուն ներկայացնելու համար համազգային կենտրոնական վարչությունը սկսավ շարքիմը, որում առաջինը այս կիրքն է և որու հասույթով պիտի հրադարակվին այլ կիրքեր և քանի օր առաջ ստացանք նաև այս մեկը։ Ուրեմն մեր նպատակն է փոխան շուրջ 50 յուրոյի նվիրատվությամբ դարաձել այս կիրքը, որ երալեզու է անգլերեն, հայերեն և ռուսերեն, որ նպատակ ունի նաև հասցնել արդեն մասնավոր արդեն պիտի աշխվի մեծապետական խորհրդարանականներու, սենատորներու և այլն, որպեսզի իրենք իրենց աչքով տեսնեն և այս մասնակետ լուսանկարչի ոստիկանագով պատրաստված կիրքը տարածվի ոչ անպայման միայն հայկական շրջաններու մեջ, բայց մանավանդ օտար։ Այս կիրքին պիտի հաջորդեն այլ պատկերակիրքեր, որոնց մեջ առաջինը լույս տեսավ Արցախ վտանգված ժառանգություն։ Առաջին օրինակն է, որ դիպանան հասավ, այս օրինակը ես հետս բերի, ցուցադրելու եւ դոկտոր Հայգին նվիրելու օրինակ մայս առիթով, տիրաժը ավելի ուշ կհասնի, այս առաջին հատորին հասույթով պիտի իրադարագվին այսօր շարքը։ Դժբախտաբար, երբ այս կիրքը արդեն դպարանն էր, մենք կորցնցուցինք Արցախը եւ ստիպված եղանք այստեղ գրել առաջին հատոր թիվ 1 եւ երկրորդ հատորով պիտի լույս ընծայվի վերջին գորուստները, որոնց շարքին Կանցասարը, Ամարասը եւ ուրիշներ, պատկերակիրք եւ գիտական ուսումնասիրություն է ամբողջությամբ, որը լույս տեսած է։ Դուք այս մեկը որոշ օրինակներ հասած են Կիպրոս կրնակ ունենալ, իսկ այս մեկը շատ ավելի ուշ դերևս կհաստի, դերևս երկու հատորները միասնապար, որտեղ երկրորդ հատորը արդեն մամուլի տակ է։ Շնորհակալություն։ Ես միջացանցի վրա տեսա, որ հասիկա լույս տեսած է Հայաստանի մեջ շնորհակալություն եղավ։ Այդ պապակիմը իրականացումը եղավ Սարդորը ստանալ։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ հաջույք ունենք հրավիրելու Դիգին Սոնա Գարգալոյանը եւ Դիգին Լիլիա Խաչատրյանը մեզի հրամցնելու Կոմիտասեն երկերու պուչմա։ Պետք է ասեմ, որ Դիգին Սոնան եւ Դիգին Լիլիան մեծ հաջույքով ստացնեցին զարդարել մեր հայդակիրը, նկատի ունենալով, որ հայգին նվիրված է։
Oh,
Այժմ մեր գեղարվեստական հայտակերպը պիտի փակենք Սիփան Բարախումբեն Երյագիմը բարերով։ Շնորհակալությունը հայտնել Դիգին Սոնա Գարգալոյանին, Դիգին Լիլիա Խաչատրյանին և Սեբու Թավիթյանին իրենց մասնակցության համար։ Եվ բարուհիներուն։ Այո, այո։ Իսկ մեր վերջին շնորհակալությունը գերտա Սիփան Բարախումբի մեր աղջիկներուն և բարուսուից Գրիգոր Քելեշյանին։ Հայրը, որ իր հայրական խոսքով և բախտանիչով փակենք այս գեղեցիկ երեկոյին։ Սիրելի ներկաներ, իսկապես սրդի մեծ քողունակությամբ և հպարտությամբ է, որ կգանգնիմ ձեր առաջ և այս գեղեցիկ երեկոն չեմ ուզեր ավարտել, որովհետև այնքան հաճելի էր լսել։ Մտածումներս քանի մը գետերու մեջ կուզեմ փոխանցել բոլորիդ։ Առաջինը նախ կուզեմ ասել, որ գիտենք, լսած ենք հայկին համար, ապրած ենք հետը, բայց այսօր նաև հայկը մեզի ցույց տվավ տարբեր երես մհագարակ իր երաշտական, գիտական, մասնագիտական ճյուղերեն անդին նաև իր համովիկ հումորները, որ ունի և դեղույն վրա, ասիկա մեծ ցիրկ կբան չէ և ամեն մարդու չէ դրված, որ դեղույն վրա հումորն է։ Ես կուզեմ երկու-երեք երևույթներու անդրադառնալ, մեկնելով խոսքերեն, ինչպես պարոն Արտունն ասաց, շնորհակալություն բոլոր անոնք, որոնք ներկայացին հայկը,
Եվ ուրախ եմ, որ այս սերնարգը կգադարվի այստեղ, սիրելի հայիկ։ Երկու օքի, ինչպես հիշեց Սևուհը, քու գյանքիդ մեջ թերագադար եղան եկեղեցական իմաստով, մեկը քեզ թբիր ծերնատրելով, մյուսը սարգավակ ծերնատրելով։ Առաջինը, ինչպես սվեցավ, գվայելեր ծեր դան հարևանությունը և թուն օգտվեցար անգե, բաճար եղավ այս առաջնորդարանը շինվելուն և նույն գիշերը, ինչպես մայրը դա ուրիշներալ կպատմեն, թողեց մեկնեցավ առանց վայելելու այս առաջնորդարանը, իսկ երկրորդը, որ խաղապար ունեցավ այս մտերանոցը կամ ասենք ամպարը առաջնորդարանի սրահի վերածելու և գոչվեցավ Ուտուջյան, թուն նաև փախտավոր ես, որ Ուտուջյան սրահի մեջ այս քեղեցիկ շքանշանը արիր։ Շքանշանները և դիտողները մեր գյանքի մեջ մարդահրավերներ են։ Ամեն անգամ, որ պամը կգախենք մեր գուրցքին և կամ մեր ճակտին, մեր ուսերուն, անիկա իր իմաստ ունի։ Թուն շատ ամեստես, շատ լավա լսիր, մեզի համար ադիկա պարկի նշան չէ, ընդագարագը հիշեցման զանկակն է, ինչպես Բարույր Սևակը գսե անլրելի զանկագատան մեջ, հիշեցնելու համար, որ ինչու է մեր գոյությունը և ինչու գանք այս աշխարհին վրա։ Շատ գեղեցիկ երգով ասիր, և ես կպաշտեմ քեզի, բայց նաև ուզեմ ասել և անցնել։ Թուն քեզ թուպի նման ծուցիր, ծարերու մոտ և այդ ծարերուն վրա։ Ասեմ, որ բարդությունը այսպես է, ընկերություն գնենք իրարետ և գիտենք, ամեն ժամանակահատված մեկը պետք է ներշնչե ուրիշին, այլապես մենք չենք կնարգոյադևել։ Ես ուրախ եմ, որ Զարե Սրպազանները, Բեդելյանները, այդ բոլոր անունները, որ հիշեցի, Ոսկանյան և այլն, բոլորը, Թորոսյան և այլն, ներշնչեցին քեզ։ Բայց այսօր նաև թուն, ես կամ մեզի վես ուրիշներ եմ, որ ներողություն պետք է ներշնչենք մեր նմաններում։ Եվ ուրախ եմ, որ ներշնչվեցար Զաքարով, Զաքարը ինք նաև այնքան մեծ ներդրում ունեցած է մեր ասկային, հատկապես երաշտական մանուկներու պատրաստելու կծով, և շատ լավա լսիր, համացայն եմ, չեմ ուզեր այդ նույն խոսքերը գրտնել, բայց նաև ադիկա մեզի համար հավանապար լավ արիթմը պիտելա այս երեգոն, կու այս ներողություն նորեն, բարգևադրման մեջ են հադուկ ուշացություն դարձնելու մեր փոքրերուն, մանուկներուն, բադաններուն, որոնք իրենք են ավական մեր ժողովրդին։ Ընդհանրապես մենք սովոր ենք ասել երիտասարդները, դեղ պետք է դանք այս ենք այն ենք, բայց թշպախտաբար անոնք դեղ չունի մեր կյանքի մեջ, մինչև այն ադեմ, որ միահեծաններ կան, որոնք չեն ուզեր դեղ տալ։ Շատ ճիշտ ասիր, ես համացայն եմ և համացայն եմ նաև Բարոն Սևուհին ասածին, երբեմն մենք մեր արժեքները չենք գիտեր։ Ասիկա գսեմ ցավով և միևնույն ժամանակ հպարտանքով, ցավով գսեմ, որովհետև այս կահույքի մեջ ական հավանաբար ոմանք նեղվին ինձ մեր իմ խոսքերից, ինչպես հաջախ կնեղվին, որ քո արժեքը չենք գիտեր։ Հայկ Սարգսակ Ուտուջյանի արժեքը օդարները ավելի լավ գիտեն, քան մենք, թշպախտաբար ասիկա գսեմ ցավով, բայց հպարտանքով կխոսեմ նաև, որ թու մեր զավակն ես, ասկաղութին զավակն ես, ուր որ երտաս տուն Գիբրոսի տրոշն է, Հայու տրոշն է, և քեզի հետ նաև բոլոր անոնք կբարձրանան, որոնք քեզ բարձրացին այս կյանքի մեջ։ Շնորհակալություն բոլորիդ, և վստահ եմ, որ հայգի պարգևատրման այս երեգոն մեր քաղուտին համար էլ կդառնա խտանմը, որպեսզի մենք մեր զավակները առաջնորդենք եկեղեցի, առաջնորդենք հայկական դպրոց, առաջնորդենք հայկական ակումբները, առաջնորդենք հայկական միությունները, որովհետև ինչպես Զաքարն էլ հիշեց իր խոսքի մեջ, ճակատագրական հանգրվան մտապրենք։ Մտանք այս տարին անորոշության, անապահովության, ասված գիտե ինչեր պիտի մակրավենք, հատկապես Հայաստանի և ավելի քան 100 000
Արցախեն բռնի քաղտած դեղահանված հայերուն հետ։ Սփյուրքը սվեցավ ու ծածումի մեջ է։ Եվ մենք այսօր այդ սփյուրքի մեջ կամ Հայաստանի մեջ գրաված Արցախի մեջ դակավին որքան որ հայեր մնացած են թերագադարներ ենք։ Մեզի վիճակված է ցերկի դալ։ Ես միշտ կսեմ գրնալալ որ իմ քաղապարներս ուրիշին քաղապարներուն հետ չեն համակնիր դարագարձություններ ունենանք, բայց երբ հարցը գուկա ազգային, հարցը երբ գուկա հայրենիքին, հարցը երբ գուկա մեր եկեղեցվո, մեր ազգին, մեր ժողովրդին, մեր քաղուտին, մենք մեկ կողմ պետք է դնենք այդ հարցերը եւ ցերկի դանդ աշխատելու։ Այսօր Թեոգրինոսի մեզ լամպարը պետք է առնենք մարդ պնդրելու։ Քիչ եմ դուք շատ հասկացեք։ Եթե բահմը վերցնենք այս սերունդը, որ գա, տարեց սերունդը, երդասարտությունը բացակայ է մեր կյանքի մեջ դժբախտաբար։ Ագունտներ են ներս, եկեղեցի են ներս, մեր միություններ են ներս, երդասարտները չի գան։ Պատճառը չեմ ուզեր այստեղ վերլուծել, բայց պատճառները կան։ Հետևաբար որքան գրնանք, մենք որպես ծնող, որպես մեծ ծնողներ, մենք մեր ցերկով առաջնորդենք մեր երեխաները, մեր զավակները, քաչալերենք որքան հայ եկեղեցի, քաչալերենք որքան հայկական դպրոց, փոխանակ դպրոցը քննադատելու, դպրոցը հարվածելու, քաչալերենք որքան մեր ակումբները առանց խդրություն դնելու, թաշնակ է, հնչակ է, բարեգործական է, ամենքս էլ հայ ենք, նույն միրոն ունենք, նույն անունը գրված է մեր ճակտին վրա հայ։ Կարևոր չէ ինձ Իբրահիմ եմ, Սուրիա եմ, Լիբանան եմ, այս այն բոլորը մեկտեղ եւ գուկա ինձ համար հիմնականը որ բոլորս ալ հայ ենք։ Հայկական այս չեր մտնորդի մեջ ես ուրախ եմ որ այսօր ինձյալ բադիվը դրվեցավ ներգալալու մեր քաղուտի արժանավոր զավակներեն Հայկ Սարգսակյան Ութուճյանի բարգեւատման։ Եվ ինչպես պարոն Սեբու իր խոսքը ավարտին ասավ, ես ալ գուզեմ նույն ձևով ասել, ուրախ եմ, որ ծնողներդ ողջ են եւ տեսան։ Անոնք արդեն քու բացակայության իրենք կապրին քու ուրախությունը, ուրախացան կոնե, որ քու այս բարգեւատումը տեսան։ Շնորհակալություն եւ բարձրագույն բոլորին։ Շնորհակալություն։ Եվ բարձր Սուրբ Խաչիկո պատվականի դեր ընդալ Սաղաչյանս մերի գեծոզ մեզ։ Սուրբ Խաչիկո Սաղաչյանս Սուրբ Ձեր Սովավ պրգեսեզ մեզի մեղաց և գեծուսե շնորի ողորմության իրով, ամենագալ դեր Աստված մեր գեծո և ողորմիան։ Դեր ողորմիա, դեր ողորմիա, դեր ողորմիա, բահբանի չէ ույ սավադացերոց Քրիստոս Աստված դեր, բահյա, բահբանի է ողորմիա, զաս կսայոց, զեգերեցիս Հայաստանիայց, համասկային միությունս, եկեղեցվոր սպասարգուներս, և ներկա ժողովուրդս և բարակայք Սյուրյանց ընդովանյան Սուրբ և պատվական Խաչի Վտքովի խաղաղության, Փրկիա ազատիա հերևելի և հաներևույթ ճշտամբույն, արժանավորյա կողության բարավորելս քեզ ընդհոր և ընդսրբողքույթ, այժմ և միշտ և ավիդյան Սավիդենից, ամեն։